Դեղատոմսով բաց թողնվող դեղերի անվանման ընտրության, այսինքն նեյմինգի ժամանակ կարևոր է դեղի անվան կապը հիվանդության ախտորոշման եւ միջազգային պատենտավորված անվանման հետ։ Քանի որ այս դեղերը առաջ են տարվում բացառապես բժիշկների շրջանակներում, ուստի կարևոր է մասնագիտական տերմինաբանության կիրառումը։ Առանց դեղատոմս դեղերի անվանման ընտրության ժամանակ ավելի հաջող է հեշտ հիշվող եւ հեշտ արտասանվող դեղերի անվանման ընտրությունը, քանի որ այս դեղերը առաջ են տարվում ազգաբնակչության շրջանակներում։ Բավականին հայտնի լավ նեյմինգի օրինակ կարող է հանդիսանալ Տերաֆլյուն, Կոլտրեքսը, Կաֆետինը եւ այլն։